Իշխեք աշխարին, օգոստոսի 12, իմացեք, որ ոչ մի աղոթք անպատասխան չի մնում։ Հենց այն ժամանակ, երբ մի որևէ բան սխալ թված ես, կամ մեկի արարքներն ու գործերը չլինեն այն, ինչ որ ձեր կարծիքով կուզենայիք լիներ, այդ իսկ պահից սկսվում է ձեր պարտականությունը աղոթելու, որ այդ սխալները ուղղվեն կամ այդ անձը փոխվելով ուրիշ դառնա։ Ընդունեցեք ձեր պատասխանատվությունը, ինչ սխալներ կան ձեր երկրի պետական այրերի, իր օրենքների, իր ժողովրդի մեջ, հանգիստ խորհրդացեք այս խնդիրները և ձեր աղոթքի նյութը դարձրեք, և կտեսնեք, որ մարդիկ, որոնց այդ բոլորովին շփում չեք ունեցել, փոխվել են, օրենքները գրվել են ձեր խնդրածի համեմատ, չարիքները չքացել են։ Այո, ձեր կյանքը թող մեծ իմաստ ստանա, ապրեք ծառայելու և փրկելու համար։ Կարող է պատահել, որ դուք բոլորովին դուրս չգաք ձեր տանից, բայց լինեք ամենազորավոր ուժերից մեկը բարին տարածելու ձեր երկրի ու աշխարհի մեջ։ Կարող է այնպես լինի, որ երբեք չտեսնեք այն մեծ գործը, որ դուք եք կատարում, բայց ես տեսնում եմ, տեսնում է այդ չարը, ահ, որքան փառավոր է այն կյանքը, որ փրկում է, սրանք են իմ գործակիցները։ Այս իմաստով ավելի շատ նայեք ձեր կյանքին, սովորեք ինձպես տեսնել ու սիրել, ով իմ կյանքի ուղեկիցներ։